Ասպենի սեմինարին մասնակցում էի տարակուսանքով, որովհետև չգիտեի իրականում ինչ է սպասվելու, բայց վստահ էի, որ հաստատ շատ լավ բան է սպասվելու, որովհետև երաշխավորողը վստահաբար այն մարդն էր, որ սխալ տեղ չէր ուղարկելու։ Եվ իհարկե սպասումներս արդարացան, որովհետև յուրաքանչյուր նման հանդիպում հնարավորություն է անձին նախ և ինքնարտահայտվելու և կարողանալու դուրս բերել քո ներքին հնարավորությունը իրական, շանսա, որ դու ևս մեկ անգամ քեզ ճանաչես, վերաիմաստավորես քո գիտելիքները, հնարավորությունները և ապագայի նկատմամբ ակնկալիքներդ ու գործունեությանդ ուղղությունը։ Այս հանդիպումը իսկապես նման հնարավորություն էր, որովհետև հրաշալի խումբ էր հավաքված, յուրաքանչյուրի միտքը քեզ ևս մեկ անգամ մտածելու առիթ էր տալիս, ու դու հասկանում էիր, որ նման ներուժով Հայաստանի Հանրապետությունը միանշանակ լավ ապագա ունի և ուղղակի այս ներուժը իսկապես բացահայտել և միավորել է պետք։ Ասպենն այդ հնարավորությունն էր, որպեսզի մենք ճանաչենք ինքներս մեզ, ճանաչենք մյուսներին, ճանաչենք աշխարհը, որտեղ մենք քննում էինք այստեղ գործեր, որոնք որ և համաշխարհային էին, և շատ նաև կարող էին տեղայնացվել Հայաստանի մակարդակով, և սա սենց մի ամբողջ շղթա է, որ վերջնակետում հասնելու է ավելի լավ հասարակության, ավելի նոր ձեռքբերումների մեր երկրի համար և համընդհանուր, կարծում եմ, ամբողջ աշխարհի համար։ Շատ կուզեմ, որ շատերը մասնակցեն, որովհետև սա իսկապես կարևոր է, որպեսզի այս բանավեճից երկխոսություն գնալու հնարավորությունը, դիրքորոշումը մարդկանց մոտ փոխվի և մենք կարողանանք, այո, շատ կարևոր հարցերի շուրջ նստենք երկխոսության և միասնական որոշում կայացնենք ի օգուտ մեր երկրի։